քվեարկություն։ Հայաստան խմբակցության ներկայացրած հայտարարության նախագիծը չընդունվեց, մեծամասնությունը չմասնակցեց քվեարկությանը, կողմ քվեարկեց միայն ընդդիմությունը։ Եվ այսպես կողմ 31-0 որոշումը չի ընդունվել։ Խորհրդարանական երկրորդ ուժի բերած նախագիծը Ադրբեջանի խորհրդարանի նոեմբերի 8-ին ընդունած հայտարարություններ վերաբերում։ Ձեկուցող Թևանյանն անընդունելի որակեց 44-օրյա պատերազմին առնչվող ադրբեջանական ձևակերպումները։ Ռազմատենչ ռետորաբանությամբ Հայաստանի հետ խոսվել է շանտաժի լեզվով, ասաց պատգամավորը, շարունակեց. Կրկին նշվել է միջանցքի մասին, իսկ խաղաղության համաձայնագրի հիմքում դրվել են այն գաղափարները, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը լուծված է, հարցը փակված։ Հայաստանի խորհրդարանը պարտավոր է ինստիտուցիոնալ մակարդակով եւ համարժեք պատասխան տալ Ադրբեջանի հայտարարությանը։ Հայտարարության նախագիծը կհստակեցնի մեր գնահատականը հակամարտության կարգավորման ու դրա հետագա զարգացումների վերաբերյալ, շեշտեց Թևանյանը։ Ասաց, առաջին 6 կետում ամրագրված է նաև Հայաստանի անկախության հռչակագրի սահմանադրության համաձայն պաշտոնական Երևանի սատարումը Արցախահայության ինքնորոշման իրավունքի իրացմանը։ Պնդեց, Արցախը պետք է չլինի Ադրբեջանի կազմում։ Այստեղ մենք ունենք կոնցեպտուալ հակասություն իշխանության այն մոտեցման հետ, որ կարգավիճակը պետք է բխեսնել անվտանգությունից եւ իրավունքներից, որովհետեւ մենք գտնում ենք, որ կարգավիճակի հարցը եւ ինքնորոշման իրավունքի իրացման հետապնդումը այն կարևորագույն երաշխիքներից է, որը ապահովելու է Արցախահայության համար անվտանգություն, իրավունքներ եւ ապահովելու է նաեւ Հայաստանի անվտանգությունը։ Մինչև արտահերթում քննարկվել է նախագիծն արդեն բացասական եզրակացություններ ստացել գլխադասային հանձնաժողովում։ Պատճառը՝ տեքստում առկա որոշ ձևակերպումների շուրջ իշխանության ու ընդդիմության սկզբունքային հակասություններն էին։ Հարակից զեկուցող հանձնաժողովի նախագահ Աղաջանյանն այս մասին ազգային ժողովի ամբիոնից էլ խոսեց, նկատեց. Չնայած բազմաթիվ կետերի շուրջ փոխհամաձայնության էին եկել, նախագծում դեռ ռիսկային հատվածներ կան։ Մեր վերլուծությունը ցույց է տալիս, որ Հայաստան խմբակցության կողմից առաջարկվող տերմինաբանությունը առաջացնում է ավելի շատ ռիսկեր, քան նպաստում է Հայաստանի Հանրապետության խաղաղության օրակարգի առաջխաղացմանը։ Այդ ձևակերպումները Աղաջանյանի խոսքով չեն նպաստում նաև Հայաստանի շուրջ միջազգային կոնսոլիդացիայի ձևավորմանը, իսկ գործող իշխանության նպատակն, ասած, նախորդ 30 տարիների քաղաքական դիվանագիտության մեկուսացած անիվը շրջելն է։ Կառավարող խմբակցության պատգամավորին ընդդիմադիրները հակադրվեցին։ Հայաստանը հրաժարվում է Արցախի ժողովրդի անվտանգության երաշխավորը լինելուց, Աղաջանյանն արձագանքեց։ Նոեմբերի 9-ի երրակողմ հայտարարության արդյունքում եւ պատերազմի արդյունքում եւ հետեւանքով ռուս խաղապահ զորախմբի պատասխանատվության գոտի է ուրվագծվել, որտեղ նրանք տեղակայվել են, եւ Արցախահայության անվտանգության երաշխավորը եւ անվտանգության երաշխիքի առաջնային պատասխանատուն ռուս խաղապահ զորախմբ։ Ձեր խոսքի մեջ դու մի վտանգավոր բան ասեցիք։ Ասացիք Ռուսաստանի խաղապահ զորքերն են անվտանգության երաշխավորը։ Սա 2021-26 թվականների կառավարության ծրագիրն է, ոչ թե նախընտրական ծրագիրը, կառավարության ծրագիրը։ Կարծում եմ, Հայաստանի Հանրապետությունը շարունակել է լինել Արցախի ժողովրդի անվտանգության երաշխավորը։ Հայաստանի Հանրապետության իշխանությունները երբեք չեն հրաժարվել այդ գործառույթից եւ եւ օգտագործելու են իրատեսական այն բոլոր գործիքները եւ գործիքակազմերը, որոնք որ հասանելի են Հայաստանի Հանրապետությանը այսօրվա դրությամբ, այս պահին, պարոն Մանուկյան, իրական գործիքները, որոնք կան գոյություն ունեն եւ որևէ քայլի չեն գնալու, որը որ կարող է ռիսկ պարունակել այդ գործիքներից որևէ մեկը կորցնելու։ Գրեթե 4 ժամ տևած քննարկումն ակտիվ անցավ։ Իրար հաջորդող իշխանություն ընդդիմություն ելույթները սուր էին, պատգամավորներն անդրադարձան գաղափարական տարբերություններին, փորձեցին հիմնավորել, թե ինչու միասնական հայտարարություն ունենալ չստացվեց։ Ընդդիմությունը կողմնակից է Ադրբեջանին պատասխանել նույնքան եւ ավելի սրությամբ, եւ Հայաստանի ձևակերպումները դարձնել նույնքան արմատական, որքան Ադրբեջանի ձևակերպումներ են։
Սրա հիմնավորումն այն է, որ Ադրբեջանը կառուցողական չէ, ինչը ճշմարիտ է, պատերազմ է վարում Հայաստանի եւ Լեռնային Ղարաբաղի դեմ, ինչը ճշմարիտ է, հույս չկա լուծման եւ ընդհակառակը կոշտ խոսքը կարող է զսպել ագրեսորին։ Մեր փորձառությունը ցույց է տալիս, որ նման մոտեցումը որքան էլ որ հաճելի է ինքնազգացողության համար, այնուամենայնիվ վատ դիվանագիտություն է։ Այսօրվա քննարկումը կարևոր է, սա էլ ընդգծեց ազգային ժողովի փոխոսնակը։ Ռուբեն Ռոբինյանի խոսքով մեծամասնությունը ցանկանում է, որ քաղաքական խոսույթը համահունչ լինի ներկայումս վարվող դիվանագիտությանը։ Նա երեք արձանագրում արեց, առաջինը, որ Հայաստանը ունի միջազգայինորեն ճանաչված սահմաններ, և ադրբեջանցիները պետք է առանց նախապայմանների հետ քաշվեն այն հատվածներից, որոնք օկուպացրել են, ինչ վերաբերում է Արցախին, ասաց. Մենք համարում ենք նաև, որ Արցախի ժողովրդի, կրկնում եմ, Արցախի ժողովրդի իրավունքների և անվտանգության հարցը պիտի լուծում ստանա, որովհետև հակառակ դեպքում դա նշանակում է Արցախի հայաթափում կամ Արցախի ժողովրդի ցեղասպանություն։ Եվ երրորդ, մենք համարում ենք, որ այս հարցը կարող է լուծում ստանալ Բաքու Ստեփանակերտ ուղիղ բանակցությունների միջոցով միջազգային մեխանիզմի մասնակցությամբ։ Հայտարարությունն ընդունելով կհակասենք այդ երեք կետերին, շեշտեց Ռուբինյանը։ Ընդդիմությունից սակայն համաձայն չեն կառավարող ուժի Արցախի հարցում տարվող քաղաքականության հետ։ ԿՊԳ ղեկավար Հայկ Կոնջորյանն էլ առաջարկեց համատեղ աշխատանքային խումբ ստեղծել, միասին մշակել հայտարարության այնպիսի տեքստ, որը բոլորինը կլինի։ Անուշ Մուրադյան, Ռաֆիկ Սողոմոնյան, Լուրեր։